Այգեպատում ենք։ Այստեղ են ապրում իմ հորեղբայրները, իմ մորաքույրս։ Ես շատ-շատ եմ սիրում մեր գյուղը։ Հիմա աշխատանքի բերումով շատ քիչ եմ գալիս, բայց երբ գալիս եմ, լիարժեք եմ անցկացնում իմ հանգիստը։ Այստեղ ճիշտ է, ամառը շատ շոգ ա լինում, բայց ձմռանը ու գարնանը շատ իդեալական եղանակ ա, անգամ հիմա այս անձրևոտ եղանակին շատ հով ա։ Էն որ կարող են ասել խաղում ես ախպեր։ Հոպ ասա շատ կտանջվես ասում, պետք է ունես Սիրուն ես ամենը վարդեր։ որ խաղես։ Էսի ուշաց գյոջան։ Ինչ ա նշանակում։ Հետո վերջում ես նման դեղին բան։ Դա ալուչային նման։ Դե լուբոյ բերքն է, եթե հասունացած չխաղա դեղնել է, էլի։ Ճիշտ է, թե չէ։ Լես մեկ դու քո ձեռը խաղա հեսա։ Ձեռդ պայում նկարի քեզ։ Հա, նա դու կողքն է։ Ահա գցին ներքև, լավ։ Չընկա։ Հեսա հանգա։ Հեսա, ահա, հեսա հանգա։ Խաբիր։ Հեսա խաղի։ Ձեռդ ստից մցրա, այ հեսա, նայ։ Հոպա, հիմա չգիտեմ ուտեմ թե խաղեմ։ Է, այ չխաղես, ահա։ Ախի։ Է, Արա, դուք իմ գանձերն եք, իրեք տել։ Այս ծառը տենց մեծացել ա։ Բա ինչ արա։ Մի հատ ծառ ունեմ հենա։ Գյոջա է։ Այս տարի առաջ անգամ դրեմ պետք է։ Գյոջա է։ Լավն ա, չէ՞ ծառը։ Հա, բա։ Էս ինչ ա ստեղ ցանած։ Պամիդոր։ Հոպար։ Ասում եմ, այդ կողը ինչ ա ցանած։ Այդ դաշտ բանը, լոբի։ Ինչ ես հաչում։ Բադիկներս, բադիկներս։ Հա, բերեք հեսա։ Ինչ ես անում։ Դուռը բաց ա։ Ինչ ես մեղք են հոպար։ Նորմալ բռնի սատկեն։ Ոնց բացեմ։ Դե давай։ Պրыгай։ Ես բացեմ դե դա ոնց որ։ Գիշերը ոչ եմ անում դες աղջիկ։ Էն էլ հավերն է։ Արդեն գիշեր է։ Հա, բե ինչ է։ Ծի, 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 ծի։ Սոված է, տես։ Բա բադերը։ Բադերը երկու հատ են, նրանք են սոված, սա ալար բերի։ Սա զալուտ կբերի քեզ, դե եթե մնացել է, մնացել է, չէ՞ ոչ։ Այդ ճուտերն այդքան մեծացել, թե այդպես մեծ է կա։ Սրանք երկու ամսական ճուտ են։ Բադերը։ Բադերը պարոն, արա տվել եմ երկու։ Իրանք ստեղ գցում ես, բան ես անում, կերը լցնում ես, իրանք ուտում են, թե այդ իրանք խոտ են ուտում։ Չէ, կեր եմ տում, կերը դրում հենա։ Ուզում ասեմ, ստես բաց թողում իրանց։ Հա, ցերեկ ստեղ թողնում, հա։ Սա տանում զալուտ կբերի, նորից կեր կտասնես։ Ինչ կա, Արտուր ջան։ Բա ինչ։ Մորաքրոջս տանն ենք, իրենք այսօր հավաքել են գյոջա, ինչպես ասում ենք, ու հիմա իրենք դասում են, դասավորում են, որպեսզի այսօր տանեն շուկա ու վաճառեն։ Ամեն գիշեր միշտ լուսաբաց ձեր փողոցում կանգնած, սպասում եմ, թե երբ պիտի դու ձեր տնից դուրս գաս։ Բան է, հետս բերել է, էսի համով է։ Այսօրվա հանգիստը շատ կարճ է տևել, շատ ուշ ենք եկել ու շատ շուտ էլ գնում ենք, բայց հուսով եմ, որ ինչ-որ կերպով կարողացա ձեզ փոխանցել այդ հաճելի զգացողությունը, երբ գնում ես քաղաքից դուրս, ունես բարեկամներ ու կարող ես լիարժեք հանգստանալ։ Գյոջաները, որոնք որ կարկուտից վնասվել էին, տանում ենք տուն ուտելու։ Ախ, ուր ես, ուր ես դու, միթե չես գալու։